Sireli Goristinler, Sireli Sümetsinler, մենք արժեւում ունենք ճակատագրական իրադարձություն։ Դա ընդդրություններն են։ Բայց այս ընդդրությունների մեր գնալու նպատակը ոչ թե զուտ թիմի փոփոխությունն է, եւ ընդհանրապես այս ընտրությունները անձերի մասին չէ, այս ընտրությունները ունեն յուրահատկություն, եւ այս ընտրությունների յուրահատկությունը հետեւալի մեջ է. Մենք ուզում ենք ունենալ անվտանգ երկիր, թե ուզում ենք շարունակել ծնգաչոք ապրել. Մենք ուզում ենք ունենալ թռիչկաձև աճող տնտեսություն, թե մենք ուզում ենք, որ շարունակվի աճել գործազրկությունը, աղքատությունը եւ արտագաղթը. Մենք ուզում ենք ներքին համերաշխություն, գայունություն, թե մենք ուզում ենք շարունակվի ապելության մտնոլորտը, ներսում։ Այս երկընտրանքի մեջ է այս արջև այսօր կանած մեր երկիրը։ Եվ ընտրությունը հենց դրա մասին է, կրկնեմ, ոչ թե անձերի, քաղաքական ուժերի, միավորների, ընտրական բլոկերի մասին է։ Հիմա ես առաջարկում եմ մեր քաղաքացիներին նաև ձեզ անել երեք քայլ։ Քայլ առաջին. Վերցրեք միաթուղթ, գրիչ, անջատեք հմեկը և սորոսական լրատվամիջոցները և փորձեք թղթին տալ ձեր կարծիքով երկրի առջև կանգնած հիմնական խնդիրները, որոնք պահանջում են առաջնահերթ լուծումներ։ Ես համոզված եմ, որ առաջի տեղը լինելու է երկրի անվտանգությունը, քաղաքական մտնելորդը։ Քայլ երկրորդ իմ առաջարկի։ Ինքները ձեզ հարց տվեք, այս իշխանությունը ի վիճակի է այդ խնդիրների լուծումը տալ, թե ոչ։ Համոզված եմ, որ ոչ, որովհետև այս իշխանությունը այդ խնդիրների ստեղծման հեղինակն է և աղբյուրն է։ Իրենք են խաթարել երկրի անվտանգությունը, իրենք են պատասխանատու հազարավոր զոհերի համար, կորցրած տարածքների համար, իրենք են պատասխանատու այսօրվա բանակի վիճակի համար։ Տնտեսական ոլորտում իրենք են պատասխանատու տնտեսական անկման համար, գործազրկության, ահռելի թվերի հացած արտագաղթի համար։ Իրենք են պատասխանատու ներդրումները զրոյի հասնելու համար։ Ինչ վերաբերում է ներքաղաքական իրավիճակին և մտնոլորտին, իրենք նույնիսկ հիմա այս քարոզարշավի ժամանակ թույն են տարածում, շարունակում են բաժանել երկիրը սևերի ու սպիտակների, հների, նորերի, և սա շարունակելու են։ Հետևաբար այստեղ պատասխանը ևս հասկանալի է։ Հիմա քայլ երրորդ մեր քաղաքացիների համար առաջարկում են վերցնել ընտրությունների մասնակցող կուսակցությունների ցուցակը և դաշինքների, և որոշեք ձեզ համար, թե որն է այն քաղաքական ուժը, որ ունի բավարար գիտելիքներ, բավարար փորձ, բավարար կամային հատկություններ և վճռականություն,
երկիրը այս վիճակից հանելու համար։ Մենք համարում ենք, որ մենք ենք։ Մենք համարում ենք, որ այդ ուժը եւ այդ թիմը Հայաստան դաշինքն է։ Մենք համարում ենք, որ մենք ենք։ Մենք համարում ենք, որ այդ ուժը եւ այդ թիմը Հայաստան դաշինքն է։ Դրա համար ենք մենք այստեղ, դրա համար ենք ձևավորել դաշինքը եւ դրա համար ենք մենք դիմում ձեզ։ Կայացրեք որոշում, հնարավորություն տվենք մեզ առաջնորդնելու ձեզ եւ չեք փոշմանելու։ Ես առաջարկել եմ 3 շատ պարզ քայլեր։ Դա կարող է անել յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, իր տունը նստած, կրկնել մեկ թուղթ, մեկ գրիչ ունենալով։ Պետք չէ այստեղ խորը վերլուծություններ, պետք է ուղղակի առողջ դատողություն, և եթե մենք բոլորս մտածում ենք մեր երկրի մասին, եթե մենք բոլորս մտածում ենք մեր երեխաների, մեր ընտանիքների ապագայի մասին, ապա ես վստահություն ունեմ, որ ձեզանից մեծամասնությունը կայացնելու է ճիշտ որոշում, և կրկնեմ, այդ ճիշտ որոշումը Հայաստան դաշինքն է։ Ուրեմն ձեզ հետ միասին դեպի ուժեղ Հայաստան և ամեն ինչ լավ լինելու։ Շնորհակալություն ձեզ, առողջություն ենք ցանկանում բոլորին, լավ եք։